Un ejemplo que acaba de salir de todas las comarcas. O sea, y me era chosta en mis amigas comarcas. Y me era chosta la desacruciona. Y toda la parte de mis amigas. Y es aquel profesor. Y bobo cae. Hace por baba. Y es bueno de pancho en el apartado. Y todo lo de pancho en el apartado. Y me E que le pasan, o vesta e mai stai în stație la calciul. Bă, te vă noi mai avem, vă noi ce anaciumem. O chidem o în ce atună. Hava ta zec, indisul mi zic tu acane. Întărvați, era cu hortia aș bălor patgaunără, mec martupez, patru astea mai sură cânat, e te pet ca cânat, la cine aș descoșați, mi-aș ascund este. E te pet ca cânat, la rașta gâțut ca mine. Dar povară ne dacă e bunin ame. E Ես եկել եմ Էդգար Ղազարյանի շնորհակալություն հայտնելու։ Այս ներկա բոլոր իմ գործընկերների շնորհակալություն հայտնելու, որ այսօր հավաքել եք։ Եվ հույս ունեմ, որ առաջիկայում ուղղակի մենք ունենք նախագահություն, Գևորգ Պարտասայանյանի ասացի, մենք ավելի լուրջ ձևով կհավաքենք մեր բոլոր պատգամներով, որտեղ առաջին հերթին այո, Գևորգ Գուլյանն ճիշտ ասաց։ Մենք ենք կարողը առաջին հերթին գերագույն խորհրդի պատգամներից այս հրաշք փաստաթղթի, որ կոչվում է հերթականիք, որով է ծնվել նաև մեր թոռների ապագան։ Մենք ենք առաջինը պարտավոր, որպես առաջնագիծ մասնակցել իրար հետ տարբեր քննարկումների և դեր կանել մեր հերթականին և նրանց բխող բոլոր դրույթներին։ Ես ուղղակի պարոն Հարությունյանին խոստացա, որ կարճ եմ խոսելու։ Ասեմ, բոլոր ելույթները, կիսում եմ բոլոր ելույթները, հաճած, բոլոր բառերը, կոչերը հայտհատ, և շնորհակալություն եմ հայտնում։ Ձեր ժամանակը չխնայելու համար։